Ողջույն սիրելի հայրենակիցներ, սիրելի գաղափարակիցներ, սիրելի հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ ժողովուրդ ջան, քիչ առաջ մենք ականատես եղանք համացածում, որ Աստծո տուն արևանգած, Աստծո տունը թալանչիների, մարդասպանների, խուլիգանների, Հայաստանի Հանրապետությունը տասնյակ տարիներով իրենց անձնական հարստության համար օգտագործողների համար օգտագործող շնացած, ուխտակրոնությունը խախտած, բասյակ, ծայրապետ, կտրիչ Ներսիսյանը իր խուլիգան, ինչ-որ սքեմի տակ թաքնված տերտերների հրահանգել էր, որպեսզի հարամություն անեն կամ իրանց մտածելակերպով Տեր Արամին դուրս հրավիրեն Աստծո տնից։ Ես եւ իմ շրջապատը, իմ ընտանիքի անդամները տասնյակին այրունակիցներ, հարազատներ, որոնց փոխարեն ես 100% ինձ իրավունք եմ վերապահում, ասելով, որ մենք եւ համոզված եմ տասնյակ հազարավոր հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ մարդիկ իրենց աջակցությունն են հայտնում Տեր Արամին, որովհետև Տեր Արամի ճանապարհը արդար է, որովհետև Տեր Արամը ծառայում է Աստծուն, որովհետև Տեր Արամը ծառայում է եկեղեցուն, հայ առաքելական սուրբ եկեղեցուն, որովհետև Տեր Արամը քարոզում է Աստվածաշունչը, այլ ոչ թե շնացած ուխտակրոնությունը խախտած կտրիչ Ներսիսյանի եւ իր խուլիգան բանտայի նման Աստծո տունը ծառայացնում է թալանչիների շահերը սպասարկելու համար։ Ահա եւ Տեր Արամի եւ ծայրապետ շնացած կտրիչ Ներսիսյանի տարբերությունը, որովհետեւ Տեր Արամը ծառայում է Աստծուն, իսկ ծայրապետ շնացած ուխտակրոնությունը խախտած կտրիչ ծայրապետ Ներսիսյանը ծառայում է օլիգարխային, ծառայում է օտարերկրյա ալիգարխին, Տաշիր Սամոյին, ծառայում է Թալանչի Վարդաչիկին, ծառայում է այս պետությունը տասնյակ տարիներով իրենց անձնական հարստության համար օգտագործած հայ մարդու կողմից մերժված բանտային, ահա եւ կտրիչ Ներսիսյանի եւ ծայրապետ, ահա եւ Տեր Արամի եւ կտրիչ ծայրապետ Ներսիսյանի տարբերությունը։ Եվ մենք մեր աջակցությունն ենք հայտնում Տեր Արամին, իմանալով հանդերձ, որ Տեր Արամը Աստծուն է ծառայում, եկեղեցուն է ծառայում եւ հայ մարդկանց է ծառայում, քրիստոնյա հայ մարդկանց, այլ ոչ թե ալիգարխայի, թալանչիների, չգիտեմ, այս պետությունը տասնյակ տարիներով արևանգած, այս պետության ժողովրդին տասնյակ տարիներով ստրախի մեծ պահած խուլիգան բանտային, կտրիչ Ներսիսյան, դու այլևս ենթարկվել ես քաղաքական սամասուդի, այլևս դու չես ներվելու, չես խնայվելու եւ ամեն օր քո այս պահվածքը, քո այս խուլիգան կեցվածքը, որ sense խուլիգանություններ ես անում, օգտագործվում է քո դեմ, կտրիչ Ներսիսյան, դու արդեն իսկ ենթարկվել ես քաղաքական սամասուդի, դու չես ներվելու, դու չես խնայվելու եւ ես քո հարազատ աղջկան իմ քաղաքական մակարդակով իմ խորին ցավակցություններս եմ հայտնում, քո կնոջը, քո աղջկան, ուխտակրոնությունը խախտած խուլիգան, կտրիչ ծայրապետ, ես քաղաքական մակարդակով քո աղջկան իմ խորին ցավակցություններս եմ հայտնում, որովհետև հայ առաքելական եկեղեցու հավատարիմ հետևորդ հավատացյալ մարդիկ քեզ չեն ներելու, քեզ չեն խնայելու եւ այո քեզ դաժանաբար դուրս են շպրտելու քեզ քաշ տալով այ խուլիգան դեմքիդ նայում ես խուլիգանի կեցվածք ունես ոտից գլուխ խուլիգանի կեցվածք ունես երկու բառ ես ասում չես հասկանում չգիտեմ Աստծո ծառա է խոսում թե ինչ որ մի հատ փողոցային խուլիգան է խոսում դու չես ներվելու քեզ քաշ տալով դուրս ենք շպրտելու Աստծո տնից եւ Աստծո տները Աստծո տունը ազատելով քո արևանգությունից այլևս
Հավատացյալ հայ մարդիկ թույլ չեն տալու կտրիչ ծայրապետ, որ դու Աստծո տունը թալանչիների համար օգտագործես։ Այլևս քեզ թույլ չեն տալու հավատացյալ մարդիկ, որպեսզի քո նման տահասը, սրիկան, քո նման բույսակը Աստծո տունը օգտագործի թալանչիների շահերը սպասարկելու համար։ Դու չես խնայվելու եւ այսօրվա քո այս պահվածքն է, քո այդ խուլիգան այդ տերտերների այս շարժը այսօրվա քո վրա ցավոտ լինելու։ Քո վրա ցավոտ ալնու հերացի քո համոսկանքով, վարկյան առաջ հերացի քո համոսկանքով, հակառակ դեպքում ամեն մի քո այս պրինցիպը, քո այս խուլիգանական կեցվածքդ օգտագործում է քո դեմ։ Իսկ լրագողները, որ ցեզ մտնում են ցեզ դերերի մեջ, ես ինչ սադրանքներ են անում, ես ձեզ ուզգուշացնում եմ։ Աստված չտա դուք հայտնվեք մեր ոտքերի տակ։ Աստված չտա դուք ձեր համոզկանքով գաք եւ հայտնվեք մեր ոտքերի տակ։ Ասում եմ քաղաքական մակարդակով։ Աստված չտա։ Դուք բոլորը արդեն անցել եք ձեր չափ ու սահմանը, բոլոր կարմիր գծերը եւ դուք քաղաքական մակարդակով չեք խնայվելու։ Ժողովրդավար Հայաստանի Հանրապետությունում իրական ժողովրդավար Հայաստանի Հանրապետությունում խուլիգան, սադրիժ, մաֆիան չի խնայվելու։ Իրական ժողովրդավար, իրական Հայաստանի Հանրապետությունում հայ մարդու ոչ մի սեփականություն այլևս ինչ որ մի անձի արևանգության տակ չի մնալու։ Իրական ժողովրդավար Հայաստանի Հանրապետությունում հայ մարդու բոլոր սեփականությունները միջ հիմա ինչ որ արևանգված է ինչ որ մի հատ անձի կողմից վարկյան առաջ պետք է ազատվի այդ տահասների արևանգությունից եւ վերադառնա հայ մարդուն եւ հայ մարդու սեփականությունը այո հայ առաքելական եկեղեցիներն է դրանք հայ մարդու սեփականությունն է հայ առաքելական եկեղեցին դա հավատացյալ հայ մարդն է հայ առաքելական եկեղեցու հետևորդ հայ մարդն է եւ հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ հայ մարդիկ արևանգված եկեղեցին իրենց սեփականությունը կտրիչ Ներսիսյանի արևանգությունից կվերադարձնեն հենց իրենց եւ այլևս թույլ չեն տա որ կտրիչ Ներսիսյանի նման խուլիգան կեցված ունեցող բասյակ տահասը հայ մարդու սեփականությունը Աստծո տունը շահարկի եւ օգտագործի այս թալանչիների անձնական շահերը սպասարկելու համար քաղաքական մակարդակով ես որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ ես իմ 150% աջակցությունս եմ հայտնում Տեր Արամին Որովհետև Տեր Արամի ճանապարհը արդար է, ազնիվ է եւ աստվածապաշտ է։ Որովհետև Տեր Արամը ծառայում է Աստծուն, ծառայում է եկեղեցուն, այլ ոչ թե թալանչի խուլիգան մարդասպան բանտային։ Ահա Տեր Արամի եւ կտրիչ ուխտակրոնությունը խեղտած շնացած կտրիչ ծայրապետի տարբերությունը։ Տեր Արամ, դու խտեղը Որտե դու Աստծո զավակն ես, որտե դու ծառայում ես Աստծուն, դու որևէ մտածելու բան չունես, իսկ այն խուլիգան բան տան, ով հետապնդում է Տեր Արամին, ես ձեզ ուղիղ բոլորի քաղաքական մակարդակով ցավակցություններ եմ հայտնում, որովհետև դուք արդեն իսկ ենթարկվել եք քաղաքական սամասուտի։ Աստծով ամեն ինչ լավ է լինելու։